հաðurse գալիս անդվանդական ռեկավարը կոմբինատի Զանգեզորի բանձամբ դնային Ձեզ べるման են ընդհար գոն պարոն Գասպարյան Իսկ ասել են ինչ հիմնավորմամբ Չէ Չասել ասինքն դուք ինչ որակում կտակ համաձայն արտըի առաջվա գոլեգաներս են։ Երևի մարտել են ի սկզբանե։ Որ հвтоնա։ Ես էս անդամ եքնա։ Դուք եկեք աշխատակից կոմբինատի։ Անվտանգության աշխատակից եք։ Ոչ։ Ուղակի։ Դուք եք տեղյակ չեք ինչու են ձեզ բերման երթարքում։ нас ах аа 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 չնարջը հափերս կոմիցի չի էլի հարց որդարը ֆոնսից են բայց Զանգեզուրի Պղնձամոլիբդենային կոմբինատում խոզարկություններ են ընդհանում համակարիչներ։ Արաոտիթ Զանգեզուրի Պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲԸ-ի վարչական շենք ներխուժած Ազգային անվտանգության ծառայության ալֆա ջոկատը Խուզարկությունները իրականացնում աշխատասենյակերում, այս մասին news.am-ին զրույցում ասաց Հայաստան դաշնքի անդամ վերაწնող Հայաստան Կուսակցության նախագահ Վահե Հակոբյանը, նա նշեց, որ արգրավում են նաև համակարքիչներ։ Թե դե ինչ քրեական գործի մասին է խոսքը, Վահե Հակոբյանը նշեց, որ տեղեկություն ունի։ դե Նշենք, որ խուզարկության ընթացքում կա նաև մեկ Բերմանիա թարգված անձ։ Հակոբյանը հայտնեց, որ անձը Շենքի անվտանգության աշխատակիցն է՝ Տիգրան Ներսեսյանը, ով ավելի վաղ մەسաթ զրույցում Վահե Հակոբյանը հայ գոկատան առավոտյան ժամը 10:30-ի սահմանում առանց համապատասխան որոշման ներխուժել է կոմբինատի վարչական շենքը պատերի եւ դարպասների վրայով ներխուժել են շենքը սկսել ահաբեկել աշխատակիցներին աշխատակիցնեին քաշկշելով հարցակնություն են տարել թե ինչ է հիմքը որ նրանց հարցակնության են տարել անհասկանալի է Մեր իդավաբանն այնտեղ է, բայց նրան արկելում են շփվել աշխատակիցների հետ, ասելեր նա։ Վահե Հակոբյանը հիշացրել է, որ 70-ից ավել հանկանյութով վագոններ են կանգնած եւ եթե այսպես շարունակվի, պղնձի խտանյութը պահեստավորելու տեղ չեն ունենալու։ Դատավոր Դանիբեկյանի քթի վիրահատության թեման քրեական գործի հիմք մեկ անձի մեغا դրանքի առաջա դրվել։ Երևան քաղաքի ընդհանուր իրավացության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանի շուրջ յuşա գրավ զարգացումները շարունակվում են։ Դատավորի նկատմամբ իրականացված քայլերի մասով հարուցված 62 երկրորդ քրեական գործը Armelur.com-ին հայտնի դարձավ, որ Նարեկ Մաթաշյանին մեծadrank-ի առաջադրվել այն բանի համար, որ նա 2020 թվականի ապրիլի 8-ին իր info@islandrankshop.gmail.com աշխատանքային հասցեին Պետրոս Պետրոսյան անունով գրանցված օկտատիրոջը, պատկանող petros.petrosyan2bk@ru էլեկտրոնային հասցեից տանալով Աննա Դանիբեկյանի վերաբերյալ անձնական գաղտնիկ համարվող տեղեկություններ՝ պարունակող նամակ։ Այն մասին, որ վերջինս ընթարկվել է քթի վիրահատության օրենքով չնախատեսված կարգով, առանց Աննա Դանիբեկյանի համաձայնության դիտարկելով, որ խախտումը վերջինիս անձնական կյանքի գաղտնիությունը, նշված անձնական գաղտնիք համարվող տեղեկությունը 2020 թվականի ապրիլի 9-ին Հայելի ակումբում հարավիրված մամուլո ասուլիսի ժամանակ հրապարակելու եղանակով տարածել է հասուդարձնելով երրորդ አንդամ, այդ պիսով խախտելով Աննա Դանիբեկյանի ՀՀ Սահմանադրության 31-րդ հոդվածով եւ Եվրոպական կոնվենցիայի 8-րդ հոդվածով երաշխավորված մասնավոր կ ալյուսիան իրավունքը նշենք որ Աննադանիբեկյանի հարցով եւս մեկ հրեական գործը քննվում դատարանում բանն այն է որ 2019 թվականի սեպտեմբերի 27-ի ուշ երեկոյան Նարեկ Մուտաֆյանն եւ Սարգիս Սոհանջանյանն մտეცել են ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչանյանի գործը քննող դատավոր Աննա Դանիբեկյանին եւ փորձել են ստանալ իրենց հուզող հարցերի պատասխանները Նարեկ Մուտաֆյանը Facebook-յան ուղիղ եթերով հերարցակում միացնելով դատավոր Աննա Դանիբեկյանին parberabar հարցրել է թե արդյոք նա կա Վանգաստա ծոดาտավորների ցանկում եւ այսպես դատավորին հետապնդել են միջև դատարանի մուտքը այս արարքի համար վերօնոշալ երիտասարդների մեгаդրանքի առաջադրվել եւ գործը դեռևս քննվում է դատարանում Անհետ կորած Զինվորի հորից 30000 դոլար է պահանջել Վարդան Ղուկասյանը կալանավորվել է։ 2020 թվականի 44 օրյա պատերազմին մասնակից զինվորների հարազատներից խաբեությամբ գումար հավշտակելու գործը դន្តիչը շարունակվում է։ Armlur.com-ին հայտնի դարձավ, որ Վարդան Ղուկասյանին մեղադրյանքի առաջադրվել, որ նա տեղեկանալով, որ ժամկետային զինծառայող Հենրիկ Ասատրյանը մասնակցելով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազարձված պատերազմին անհետ կորել է, խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի գումար հավշտակելու դիտավորությամբ 2021 թվականի հունվարին վերջինիս հորը Աշոտ Ասատրյանին վստահություն ներշնչելու նպատակով խախփեությամբ ներկայացել է որպես ՌԴ որոշակի անձանց շրջանում կապեր ունեցող անznavorություն Այոթ ասատրյանի հետ հետագա հանդիպումների ընթացքում Վահան Ղուկասյանը հայտնել է, թե իբրև ճշտել է, որ Հենրիկ Ասատրյանը գտնվում է Ադրբեջանի Հանրապետության քրեական կատարողական հիմնարկներից մեկում, որտեղից վերջնինս նախ Ռուսաստանի Դաշնություն իսկ այնուհետև ՀՀ տեղափոխել է, է կազմակերպելու համար աննրաժեշտ է 30000 ԱՄՆ դոլար տալ արդերկում գտնվող իր վստահելի անձանց։ Միաժամանակ Ասատրյանին մոլորեցնելու նպատակով Վարդան Ղուկասյանը հայտնել է, թե իբր նշված գումարից 15000 ԱՄՆ դոլարը Ա ասլանյանից Հաշտակության նպատակը քողարկելու համար Վ Ղուկասյանը 2021 թվականի փետրվարի 22-ին Ա Ասադրյանին առաջարկել են նշված գումարը նոտարական կարգով ձևակերպել որպես վերջինիս կողմից իրն པարդքով տրվող գումար Վարդան Ղուկասյանը կանալանավորվել է Փայլակ Ուրուսյանի Facebook-յան գրառումը Դਾਰੇ շարունակ մեր ազգտականքների եւ դավաճանների պատճսի ունեցել, ովքեր բարակտել են ժողովրդին եւ որոնց պատճառով նույնիսկ զրկվել ենք մեր պետականությունից։ Նույնը շարունակվում է մինչ այսօր, որի դեմ անդրաժեշտ միջոցներ չեն ձեռնարկվում, որpesi ներքին մոլախոտը արմատախիլ արվի մեր հասարակությունից։ Ազգի բարակտում ներգաղթնակետին հասավ 20-րդ դարի սկզբին։ Մինչև 1920 թվականները մեր ազգի գլխին փորձանք դարձած դաշնակները ընդունել էին կարկախոս։ Եթե դաշնակ չես, ուրեմն հայ չես։ Սակայն անկախ ամեն ինչից խորհրդային տարիներին չկար թալինեցի ապարանցի Մարտունեցի Երևանցի Լեննականցի եւ այլոց տարբերակում հայերենադարձների նկատմամբ կարմի այլ մոտեցում։ Սակայն այն հարգալից էր։ Ամեն ինչի չափի մեջ նրանք լավ սովորություններ բերեցին իրենց հետ եւ իրենց աշխատասիրությամբ ավելի շուտ ինտեգրվեցին Հայաստանի ներքին կյանքին։ Ավելին ասեմ, Հայաստանի անկախացումից հետո անկախ քաղաքական հայացքներից ժողովուրդը ոչ միայն 1997 թվականը պարակտված չեր, սակայն երբ Սերժը դարձավ սուպերնախարար, իսկ մյուս ամբաստանյալը Վարչապետ սկսեցին ազգը բաժանել երկու մասի՝ արտոնյալ Ղարաբաղցիների եւ նրանց ենթակա հայաստանցիների։ Նրանք իրենց ազգուտակով բարեկամներով խնամի հարս ու փեսա, հարևան վարորդներով սեփականաշնորելով Երևանը, այն վերածեցին Բաքվախարը իսլամական adatներով çayxanoցի։ Այս ազգադավ ամբաստանյալներին հաջողվեց կեղեկել Ղարաբաղի սահմանը պահող զինվորին եւ նրահարազատներին։ Նրանք այնքան սրիկա եւ ցինիկ են, որ հայաստանցիներին էին մեղադրում Ղարաբաղի հետ կապված հարցում պնդելով, որ իրենք ադրբեջանցիների հետ համերաշխն ապրել, մոռանալով, որ 1988 թվականին փետրվարի 20-ին օպերայի հրաπαրակում իրենք են առաջինը ցույցը կազմակերպել։ Պետք է քրեական օրենսգրքում խիստ պատիժ սահմանել, որպիսի ազգա պատարակտելու համար արմատախիլ արվի։ Ներքին Թշնամին։ Սիրելի հայրենակիցներ, ներքին թշնամին շարունակում է davər գործել, այնպես որ մենք պետք է միշտ զգոն եւ անկոտրուն լինենք։ Մենք ժողովուրդն ենք՝ Տերը մեր երկրի։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է, որ ասում են Ռոբը հայրենասերան ներվային համակարգից իրara խախտվում։ Ախր մերը ասելով՝ միհա դրանից ուղիղ եթերով denthey անալիզ վերցրեք, ի վերջո հասկանանք այդ երևույթը որ հայրենիքից է, դրա հերը ով է եւ ի՞նչ կլինի նրա հայրենասիրությունը։ Ես հակված եմ այն տեսակետին, որ նա ադրբեջանական ցակում ունի, եւ ադրբեջանը որպես իր հայրենիք, այո, հայրենասեր է։ Մինչօրս փաստը մնում է այն, որ տվյալ Բեջուրան 1997 թվականին երբ ոդկ դրեց հայոց հողի վրա եւ ճշտոն ստացավ, ապա այդ ժամանակ 1 քառակուսի մետր սեփական գող ուներ Հայաստանում։ Հայրեն գրել կարթալ չգիտեր, հայր մերը չգիտեր։ Իվերչո, այս ազգը իր լավն ու վատը հասկանալուա թե՞ չէ։ Իվերչո հասկանալու է, որ Քոչարյանը Չնայካ եղել էս ազգի գլխին ու այսօր էլ իր նման կերպարներին է հավակել։ Իշխանակ Արասակիլիքիա փաթեթը հավակել ու փորձում է անդիմություն խաղա։ Ժողովուրդ ջան դարձի եկեք այդ վիժվասկների փաթետը այս երկրի ղարիքներն են։ հայերենասեր ոչ մի մարդ կամ քայլող շնչող ոչ մի երևույթ პარզապես չէր կարող իր հայերինքի եւ ժողովրդի հաշվին դոլարով միլիարդներ դիզել։ Այն պարագայում երբ երկիրը տանկախությունից իվեր պատերազմի շեմին է եղել։ Երկրի ղեկավարթը օտար երկրներում ցանոթ ու բարեկամեր փնտրում, որ 1 ռոպե շուտ արտագախտ էր հայաստան դաշնքին։ Սա տարողներ, կոնկրետ ինձ համար ադրբեջան ցուսել վատնեք։ Խանզի աջաբցելով հայ տվյալ անձը աջակցում է երկիրը ներսից բնաջնջելուն իսկ ինչ վերաբերում է կարասիկի հայտարարած փողոցային պայքարին ապա ես չեմ պատկերացնում որ հայաստանի հանրապետությունում փողպատը լեգիտիմություն ստացած իշխանության դեմ որևիցե դուսպրձուկ կարողանա փողոցային պայքարի դուրս գալ Անկախ նրանից թե քանի ադրբեջանցի իշխուրջը կհավաքի, միևնույնը այլևս հանդուրժողականություն չի լինելու։ Փողոց դուրս եկած ցանկացած անկարգ ձերփակալվելու է եւ դատապարտվելու է, որպես փողոցային խուլիգան եւ նրան ոչ մի አልբանացի կարասիկ չի փրկելու։ Ժողովուրդ ջան, մեր իշխանությունը իրողപാടը շապատորյակը արդեն իսկ Սյունիքից սկս սկսել է եւ առաջիկա 1-2 տարիներին, եթե ոչ արմատական, ապա առնվազն 60-70% ով հայաստանների քոքը կկտրի արդեն իշխանիկների եւ կարասիկների ворնոցնել սվում է առողջ եղեք hdmi-ներն էլ չմորանակ